Լուսինե Սահակյան, հիմա նորից նույն բանը կրկնում եմ։ Ես ասում եմ, կարգ կա, գոյություն ունի կարգ։ Եթե հիմա անցել ենք հիմքերին, ինքնաբավարարում։ Կարգը դուք եք հաղթողնի։ Հիմա այդ միջնորդությունը ավարտելուց հետո ես ցույց կտամ այդ նմանատիպ միջնորդությունը անենք։ Հիմա ունեք թե չունեք նախագահ։ Հարգելի դատարան, ունենք։ Ունեք դե հայտնեք։ Բայց որպեսի դա հայտնենք, մենք ձեզ ասում ենք անձը վտանգի մեջ է, նա ինքը այնտեղ հիմա շփվում է մարդու հետ, ով որ իրան խոշտանգին է։ Դուք ասում եք, չէ, ինքնաբացակի միջնորդ։ Անձը վտանգի մեջ չի։ Ես ես մարդակատը մեր համար երաշխիք չի։ Ինչ գիտեք, հարգելի դատարան։ Հիմա անձը 2 րոպեից հետո կարող է հայտնվել դալիճում։ Հիմա դրա համար եմ ձեզ ասում, անձը վտանգի մեջ չի գտնվում։ Ինչ գիտեք, հարգելի դատարան։ Հիմա ինքնաբացարքի միջնորդության հարցը լուծելուց հետո կանցնենք այդ ձեր այդ միջնորդության։ Պարոն Ղափարյան, առաջին իստին ես հարց եմ տվել, որը դուք չպատասխանեցիք։ Ղազարյանին եթե փոխեք Բոզոյանով, չի փոխարինելու։ Չի կարելի։ Չիրիլոնը, որովհետև դուք երաշխիք չունեք, կատարվում է նույն անձնագործությունը։ Չեմ կարելի խոսել։ Չի կարելի, մի խոսեք։ Դե թույլատվությունն արդեն չեմ ուզում չափերն անցնեմ։ Հագնեք ձեր անձը, բարդուկի զորը չեք, որովհետև փոխարինեք Ղազարյանին, արդյունք չի տալու, բերել եք նույն փոփոխությունն ունելու։ Մանուկյան, ես ձեզ դուք չեմ կարելի խոսամ, ինձ ուտերը մի։ Դուք կարող եք թույլ տալ փոփոխել մտնեմ, հա։ Էլի դերով սակի գլխին ես օրինը արեք, չկա քաղաքացիություն։ Ես դեր անձը հարգում եմ, բայց դուք զորի չեք, պարոն դատավոր, ես ափսոսում եմ ձեզ, ես ուզում եմ դատուն դառնալ ձեր դիմավորողնի։ Նորից եմ ասում ձեզ, դուք լրիկա ոչ լրիկ լրիկ դատես, հա։ Չէ այս բան անօրինականություն փաթեց մոզիս, հա։ Ես զայնը կտամ, այն ժամանակ էլ խոսեմ։ Դու դատե խատել ես քո հիմնարկի մեջ եղել ես ամեն ինչը։ Ուրեմն ես քո արդարադատության հիմնարկում ես նորից եմ ասում, ես այդ անձերը չեմ որոշող, ուզում ես Արմենին, հա, Ղազարյան Արմենին, Կիրակոսյան Բոզոյան պես, ինչպես չի փոխվելու։ Ուրեմն էլի զանգով եք հեկավարվելու։ Ուրեմն ես նորից եմ կրկնում, խնդրում եմ, ես անձի հանդեպ դատել ոչինչ չունեմ, ես հստակ եմ, որ դուք լավ մարդ եք, բայց այստեղ չեք կարող լավ դատավոր ունենալ։ Ուրեմն դրա համար լրիկ դատականությունը մի խանգարեք, ոչ թե մի խանգարեք, սպասեք մինչև կասեմ։ Եվ հիմա ես պահանջում եմ իմ ընկերներին բերեք այդ, որովհետև փոստանգումից հետո ես նրան չեմ տեսել։ Դե ուրեմն հերթականությունով եթե սպասեք, այդ հարցը քննարկենք։ Չի լինելու հատ, դուք հերթականությամբ եք կարդում, երբ ուզում եք այս ոստիկանների ստանդը շերտավոր, վարագույր, երբ ուզում եք սարքում եք Բորենի։ Մանուկյան, ի՞նչ Մանուկյան, լսիր, ես չեմ վարագույրը ստացած, ում ձեռի վրա այս փուլտը, ո՞վ այդ ձեռը։ Մանուկյան, Մանուկյան, ի՞նչ, նստիր։ Իմանը Պավլիկը, Աբարանցի Պավլիկը, Պարոն Ղափարյան, Աբարանցի Պավլիկ, նստի։ Ո՞նց է նստի։ Նստի։ Դու վերևս ես ընդիստակ նստելու, հա՞։ Ես խոս կտամ դերևս։ Նստի։ Ա բատարով չես, նստի։ Հարգելի դատարան, եթե արդարադատություն ունի, ոստի ոտքի ձեռքերը չունենամ, ձեռքերի վրա կտամ։ Հիմա